5000 բնակչություն ունեցող միջնադարյան Սևնիցա քաղաքը տուժել էր երկրորդ համաշխարհային պատերազմի ավերումներից, իսկ հետ պատերազմյան կոմունիստական տարիներին այն դարձավ արդյունաբերական կենտրոն։ Սևնիցան դժվար է համարել երազանքների քաղաք, սակայն այստեղ իրականանում են մեծ երազանքներ։ Քաղաքի անշուկ տներից մեկում մեծացած Մելանիա Կնաուսին հաջողվել է համբավ և հարստություն ձեռք բերել։ Այսօր Սևնիցան պատվում է Մելանիային։ Քաղցրավենիքի խանութի այս տորտը ձևավորված է նախկին սուպերմոդելի պատվին։ We were very proud of Melania's success. She was used to be one of us, and we are really happy for her. Մենք հպարտանում ենք Մելանիայի հաջողությամբ։ Նա մեզանից մեկն է, և մենք իրոք ուրախ ենք նրա համար։ Այս տորտը պատրաստել ենք պարզ, բայց շքեղ ոճով, նրա նման գեղեցիկ։ We wanted to have a beautiful cake like she is. Ոսկեգույն նախշազարդերով տորտը իրոք նրբագեղություն է արտահայտում։ We used all the best ingredients that we have at that moment. Օգտագործել ենք մեր ձեռքի տակ եղած լավագույն բաղադրիչները։ Չէ՞ որ միայն լավագույնն է հարիր Մելանիային։ Հիմնականում օգտագործում ենք սպիտակ շոկոլադ, որպեսզի տորթը սպիտակ լինի։ Մելանիան հաճախ է սպիտակ զգեստներ կրում։ Because she wears a lot of white dresses. Մելանիայի ամուսնուն նույնպես հարգում են այստեղ։ Քաղաքի ռեստորաններից մեկում խոհարարը համբուրգեր է պատրաստում ի պատիվ նոր ընտիր նախագահի։ Սլովենական դեղին պանրի տապակած շերտը հիշեցնում է այժմ ողջ աշխարհում հայտնի ներասանրվածքը։ Այն համեմվում է սալսայի մածուկով, քանի որ նրա խոսքերով մեքսիկական հպումը համեղացնում է սնունդը։ Եվ ահա նախագահական բուրգերը պատրաստ է։ Դուբլյուս մայդայը, նվեմ։ Պանրի գաղափարը կապված է նրա մազերի հետ։ Ի գիտություն ձեզ, սա ծաղրանկար չէ։ Պարզապես պանիրը ինչ-որ ձևով առնչվում է նախագահի հետ։ Օգտագործում ենք նաև ռուկոլա, քանի որ դա հազարի ավելի նրբաճաշակ տեսակ է։ Այս պորուչիլը կայ մեխիշկե բարբիկյու։ Յա, պաչ դա, նվեմ, իստմո տակը գմիշլենը դա պաչ։ Իսկ մեքսիկական խորովածի ուղերձը նշանակում է, որ անկախ ծագումից բոլորը արժանի են հնարավորություն ստանալու կյանքում։ Տեղի գինեգործները պատրաստվում են նոր գինի արտադրել առաջին տիկին անվանումով։ Մելանիայի ընտանիքի բարեկամ գինեգործի խոսքերով բնակիչները ցավում են, որ Դոնալդ Թրամփը երբեք չի այցելել Սևնիցա։ Էլ ավելի ցավել է, որ քաղաքի ամենահայտնի գինը այնտեղից հեռանալուց հետո երբևէ չի վերադարձել։ Եթե միայն նագար և սրտաբաց գրկեր որևէ մեկին մեր քաղաքում կամ Լյուբլյանայում, և ասեր «ահա և ես», դրա մասին բոլորն են երազում, ոչ միայն Սլովենիայում, այլև այլուր։ Մելանիայի համար այժմ Սպիտակ տունն է դարձել բնակության վայր, սակայն նրան սպասում են նաև Սևնիցայի հայրական տունն ու հայրենի քաղաքը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։